Գերից վանքում ենք Սյունիքի մարզի Արձվանիկ գյուղից մի քանի կիլոմետր վեր, բարեկարգ ճանապարհ է, շատ լավ չի, բայց կարելի է գալ։ Պահպանվել են եկեղեցու ավերակները, միանավ բազիլիկ եկեղեցի է։ Արևելյան կողմը, վրանը, սա մուտքն է արևմտյան կողմից, խորհրդային տարիների վանդալիզմի հետքերը պատերի վրա։ Վանքը հիմնվել է 4-ից 5-րդ դարերում վանական երիցակի կողմից, այդ պատճառով կոչվում է երիցվանք։ Եղել է շատ մեծ վանական համալիր, կենտրոն, և այստեղ հիմնականում ապրել և արարել են ճգնավորները։ Նույնիսկ Ստեփանոս Սորբելյանը պատմում է, որ Վանքը ժամանակին անվանել է Նոր Երուսաղեմ, որովհետև վանական երիցակը Երուսաղեմ ուխտագնացության էր գնացել և երկար ժամանակ ճգնել էր Երուսաղեմում։ Իր կառուցվածքով համարվում է եզակի ճարտարապետական լուծումներ ունեցող կառույց։